Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, հետամուտ լինելով տեղեկատվական անվտանգության ոլորտում, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ իրեն վերապահված գործառույթների եւ լիազորությունների իրականացմանը, շարունակում է բացահայտել համացանցում պետության, հասարակության եւ անձի անվտանգությանը վնաս հասցնող կեղծ տեղեկատվություն հրապարակող եւ տարածող կեղծ օգտատերերին. Մասնավորապես, սույն թվականի մայիսի 29-ին YouTube համացանցային կայքում Քիզիլ Ալմա ադրբեջանցի օգտատերը իր էջում տեղադրել է հայ ճարտարապետի ցնցող խոստովանությունը Երևանի մասին։ Մերը չէ, խորագրով 1.5 րոպե տևողության մոնտաժված տեսագրություն, որում Ագնեսա անունով ներկայացող կինը ռուսերեն լեզվով պատասխանում է տեսագրությունը կատարող Woman տղամարդու հարցերին։ Երևանի Հանրապետության հրապարակում գտնվելիս Ագնեսան նշում է, որ Երևանը նախկինում եղել է գյուղանման քաղաք, այստեղ հայեր գրեթե չեն ապրել եւ զբաղվել են առևտրով։ Տեսագրության ուսումնասիրությունից դիտվում է, որ այն մոնտաժված է բնօրինակ այլ տեսագրությունից, որից վերցված են առանձին նախադասություններ եւ միացված իրար, որի արդյունքում խեղաթյուրվել է զրույցի իմաստը եւ բովանդակությունը։ Մոնտաժված տեսագրությունը տարածվել է ադրբեջանական զլմաներով համապատասխան հակահայկական տեքստային մեկնաբանությամբ, ըստ որի հայկինը բարձրաձայնում է, որ Երևանում հայեր չեն բնակվել։ Շահարկելով այդ արտահայտությունը, ադրբեջանական կողմը շեշտում է, որ դա ևս մեկ փաստ է, որ Իրևանը ադրբեջանական հին քաղաք է, որը 1918-ին փոխանցվել է հայերին։ Պարզվել է, որ իրական տեսահոլովակը կատարվել է 2020 թվականի փետրվարին, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետություն այցելած քաղաքների պրոբլեմները բարձրաձայնող ռուսական բլոգեր Իլյա Վարլամովի կողմից, իսկ Ագնեսան առաջարկել է իր օգնությունը Երևանը ներկայացնելու նպատակով։ Իլյա Վարլամովի տեսագրության մեջ խոսքը գնում է 1850-ական թվականներին Երևան քաղաքի այն հատվածի մասին, որտեղ նախկինում գործել է Ղանթարի շուկան, ներկայումս Վազգեն Սարգսյան փողոցի հարակից հատվածը, որի շրջակայքում հիմնականում բնակ վել են պարսիկներ, բայց ոչ ադրբեջանցիներ, եւ հայերը այցելել են այդ վայր առևտուր անելու համար։ Նշված հանգամանքը մեկ անգամ եւս վկայում է, որ ադրբեջանական կողմը փորձում է կեղծիքների միջոցով մխրճվել պատմության մեջ, ինչը սակայն նրանց չի հաջողվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մեկ անգամ եւս հորդորում ենք լինել առավել զգոն, ցուցաբերել զգուշավորություն, չմատնվել խուճապի ու չտարածել նմանօրինակ տեսանյութեր։ Իսկ այդպիսի տեսանյութերի հայտնաբերման դեպքում ուղարկող օգտատերերի մասին տեղեկացնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը։ Ադրբեջանական մամուլում վերջին օրերին տարածվում է իմ մասնակցությամբ մի տեսանյութ, որը մոնտաժված է քաղաքային պրոբլեմները բարձրաձայնող ռուս բլոգեր Վարլամովի YouTube-յան արիքում Երևանի մասին այս տարի փետրվարին նկարահանված տեսանյութի։ Դրանում ես Երևանի Հանրապետության հրապարակի եւ Տիգրան Մեծ Պողոտայի խաչմերուկում կանգնած նշում եմ «Тут не жили армяне, они приезжали продавать»։ Իրականում Վարլամովի տեսագրության մեջ այդ պահին խոսքը գնում է քաղաքի այն հատվածի մասին, որը նախկինում գործել է որպես Ղանթարի շուկա եւ որի շրջակայքում հայեր չեն բնակվել, այլ բնակվել են այլ ազգիներ, բայց ոչ ադրբեջանցիներ։ Իսկ հայերը եկել են առևտուր անելու։ Նշված իմ արտահայտությունը ադրբեջանցի սադրիչները մոնտաժելով եւ կոնտեքստից դուրս հանելով ներկայացրել են այնպես, որ ես լինելով հայ, իբրև թե ակնարկում եմ, որ Երևանում հայեր չեն բնակվել, ինչը բացարձակ սուտ է եւ ևս մեկ անգամ վկայում է կեղծ տեղեկությունների կազմակերպիչ ադրբեջանցիների ցածր մակարդակի եւ նենք հոգեբանության մասին։ Հորդորում եմ բոլորին ցուցաբերել զգուշավորություն եւ չտարածել ադրբեջանական սադրիչ նյութերը, որոնք նենգափոխված են եւ իրականության հետ որևէ աղերս չունեն։